քրիստոնեություն ընդունեն։ Մի խոսք կա, ասում է՝ քրիստոնյային քրիստոնյայի օրինակ է պետք, որ ինքը կարողանա քրիստոնյա դառնալ։ Այո, սիրելի հարազատներ եւ բարեկամներ, այս խոսքի մեջ ճշմարտություն կա։ Երբ մենք հավատքի դարձի ենք գալիս, Սուրբ Գիրք ենք կարդում, միևնույն ժամանակ դա պետք է անդրադառնա մեր կյանքի վրա եւ պետք է մեր կենսակերպը փոխվի, ինչպես ենք մենք ապրում, ինչպես ենք հարաբերվում։ Եվ եկեղեցու ավանդությունը ամբողջովին իր մեջ կրողը Սուրբ Գիրք կարդալուց զատ նաև հետևում է եկեղեցու կարգ կանոնին, պահքերին, տոներին, տոմարին, այո։ Եվ ինքն իրենով չի կարող սովորել այդ ամենը։ Պետք է համայնքի անդամ դառնա։ Մի քրիստոնյայի օրինակ պիտի ունենա իր աչքի առաջ,